մենք հանդիպեցինք, եւ ինչ կատարվեց, հասկացա՞ր արդյոք։ Կարծես թե կյանքը հանկարծ լվացվեց, անվերջ խաղալուց կեղտի մեջ կորած մանուկի նման։ Օդը, որ կարծես գորշ մշուշով էր կեղևակալված, կեղևաթափվեց, տեսքով անձրևի, ձյան կերպարանքով, եւ օդի համը զգացինք կրկին, այնպես է համեղ, առարկայացած, որ չես կամենում ուտել պարզապես։ Մենք հանդիպեցինք։ Եվ ինչ կատարվեց։ Արդյոք հասկացա՞ր։ Հարազատության այն զգացումին, որ կյանքն էր ջոկ-ջոկ երկուսիս տվել, քնքշանքը խառնվեց կրկնակի չափով, որից ստացվեց մի սեր անվախճան։ Ինչպես անվախճան ջուրն է ստացվում, երբ ջրածինն է կրկնակի չափով մարսում թթվածին։ Մենք հանդիպեցինք, եւ ահավասիկ այսպես տապալվեց բանաստեղծության պարիսպը խարխուլ։ Գիտությունները սիրով լուծվեցին աչքերում քո թաց, ոտներդ իրենց դրոշմը դրին պատմության դեմքին։ Շարժումը ձեռքիդ օդի ձևերը քանդեց ու սարքեց, հարստացնելով երկրաչափությունն այն օրենքներով, որ սպասում են իրենց երջանիկ հետազոտողին։ Մենք հանդիպեցինք, եւ խորքուն մտան բայցերը բոլոր, որ խնդությունը զարթնելով հանկարծ ընդոստ վեր ցատկի եւ պտտահողմի ահարկու տեսքով աշխատի մի կերպ շաղափել, ծակել բոլոր շերտերը կարծր երկնքի եւ երկրի վրա։ Շաղափված անցքից գլխիվայր կախվի խենթ ուրախության ցայտուն շատրվան, որին բացվել կա եւ չկա փակվել։ Մենք հանդիպեցինք եւ հանդիպեցինք շատ սովորական հասարակ ձևով, որ հրաշքները իրենք էլ դառնան շատ սովորական հասարակ բաներ։